Հիմա քննարկում ենք հարց համար 53-ը՝ Երևանի Բաբաջանյան Աշտարակի խճուղի ճանապարհային հատվածի շինարարական աշխատանքների գնման գործընթացի կազմակերպման առանձնահատկություններ սահմանելու մասին հարցը։ Զեկուցող՝ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Քրիստինե Ղալեչյան։ Համեցեք, տիկին Ղալեչյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Երևանի Բաբաջանյան Աշտարակ խճուղու 5-8 կիլոմետր հատվածում ունենք անավարտ հատված 270 մետր և մոտեցող ճանապարհ 110 մետր, որի կառուցման աշխատանքները նախկինում կնքված պայմանագրի շրջանակներում ամբողջությամբ չեն իրականացվել, պայմանավորված ճանապարհի ազդեցության գոտում գտնվող գույքերի նկատմամբ սեփականության օտարման վերաբերյալ առաջացած դատական վեճերով և դրանց արդյունքում դատարանի կողմից կիրառված սահմանափակումներով, մասնավորապես տվյալ գույքի նկատմամբ որևէ գործողություն կատարելու արգելանքով։ Այդուհանդերձ նշեմ, որ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության միջնորդության հիման վրա ներկայումս արգելանքը վերացվել է, ուստի անհրաժեշտ է անհապաղ ձեռնամուխ լինել շինարարական աշխատանքների իրականացմանը, որը ըստ էության հնարավորություն կտա քաղաքային իշխանություններին վերացնել խոչընդոտները և ապահովել հետագայում տվյալ հատվածով անվտանգ և անխափան երթևեկությունը։ Անավարտ հատվածի կառուցման աշխատանքների մեկնարկը պահանջում է նախագծանախաշվային փաստաթղթերի վերանայում, փորձաքննություն, քանի որ, պետք է նշեմ, առկա նախագծերը և նախագծային լուծումները կազմվել, հաստատվել են դեռևս 2015-16 թվականներին և տարիների ընթացքում տեղանքում դրսևորվել են ֆիզիկական և ինժեներական տարբեր փոփոխություններ, մենք այդ մասով հետազոտել ենք, ուսումնասիրություն ենք կատարել նաև տեղանքում և վերոնշյալ հանգամանքներում անհրաժեշտ է սահմանել, անհրաժեշտություն է առաջացել սահմանել գնման գործընթացների կազմակերպման որոշակի առանձնահատկություններ, ինչը և ներկայացված նախագծով մենք առաջարկում ենք, որոնք մի կողմից կապահովեն մրցակցային և թափանցիկ ընթացակարգ գնումների օրենսդրության շրջանակներում, մյուս կողմից թույլ կտան սահմանել ընթացակարգային որոշակիություններ և կառավարել պայմանագրերի կատարման հետագա ռիսկերը՝ հաշվի առնելով ծրագրի բարձր հանրային նշանակությունը և գործնականում տեխնիկական և իրավական պայմանների հնարավոր փոփոխականությունը։ Հարգելի վարչապետ, առաջարկում եմ նախագիծն ավելի մանրամասն ներկայացվի Երևանի քաղաքապետ պարոն Տիգրան Ավինյանի կողմից։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, այս նախագիծը ըստ էության ունի շատ կարևոր նշանակություն, որովհետև ճանապարհի այդ հատվածի երկու կողմերը ըստ էության պատրաստ են, և սա վերքի նման մնացել էր Շերամի փողոցում ա, չէ՞, եթե չեմ սխալվում, Այո, պարոն վարչապետ։ Եվ հիմա հնարավորություն է ստեղծվել, որ մենք հնարավորինս արագ իրականացնենք և ժամանակին, իհարկե, այդ խնդիրը քաղաքացիների դիմումների հիման վրա և նաև մենք էլ էինք դա նկատել, ես փոխվարչապետ Խաչատրյանին հանձնարարել էի, որպեսզի այս խնդիրներով զբաղվի, և մենք ընդհուպ օրենսդրական որոշակի փոփոխություններ ենք իրականացրել, որպեսզի հնարավոր լինի հասնել այս հանգրվանին, և շատ մեծ հաջողություն եմ համարում, որ այս կետին հասել ենք։ Եվ պարոն Ավինյան, հիմա ես ինչքան հասկանում եմ, որպեսզի էլի մենք հետաձգումների նոր ցիկլի մեջ չընկնենք, մեզ անհրաժեշտ է Երևանի քաղաքային իշխանությունների և տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարության աշխատանքի շատ սերտ կոորդինացիա։ Հիմա ինչ ենք մտածում, երբ հնարավոր կլինի հարավարևմտյան թաղամասի բնակիչների կողմից և բոլորիս կողմից այդքան սպասված շինարարական աշխատանքները մեկնարկել։ Համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Մենք բացի ամենից այսօր երկրորդ կառավարության նախագիծն ենք առաջարկել, որով որ բացի նախագծային աշխատանքների և տեղ հսկողության առանձնահատկություններ սահմանելուց, նաև հենց բուն շինարարական աշխատանքների անհետաձգելիությունն ենք ապահովում, և իրականում մենք պլանավորում ենք, որ գալիք ամիս, ամիս ու կեսվա ընթացքում փաստացի աշխատանքները պետք է սկսենք, հենց ֆիզիկապես պետք է սկսենք, այս պահին ավարտվում է նախագծման, վերանախագծման աշխատանքների հիմնական, այսպես ասած, մեծ փաթեթը, որից հետո իրականացվելու է դետալացված որոշակի աշխատանք, բայց մի քանի բառով նաև ներկայացնեմ, թե ինչ տեսակ խնդիրներ են եղել։ Իհարկե 270 մետրը թվում է, թե շատ երկար ճանապարհ չի, բայց 7 տարի այս խնդիրը առկա է եղել եւ այս դատական քաշքշուկների մեջ լինելով մեր տկեն գործընկերները բավականին երկար այս պրոցեսների մեջ լինելով մեծ խնդիր ենք ունեցել առաջին հերթին այդ հատվածում խցանումների եւ գլոբալ անհարմարության հետ կապված, եւ սա հյուսիս-հարավ ճանապարհի կարևորագույն հատված է, որը որ ավարտին է հասցնում ամբողջականությունը այդ ճանապարհի։ Ուզում եմ նշել, որ այստեղ շատ կոորդինացված աշխատանք է եղել ձեր հանձնարարականով, պարոն Խաչատրյանի, պարոն Խաչատրյանի գրասենյակի, ՏԿԵՆ, ֆինանսների նախարարության, արդարադատության նախարարության, իրենց հարկադիր ծառայության գործընկերների միջև, եւ իրականում մենք մի քանի, կարելի ասել 1.5 ամսվա ընթացքում, 2 ամսվա ընթացքում այնպիսի արդյունքներ ենք կարողացել արձանագրել, ինչը չէինք կարողանում անել մոտավորապես 7 տարի։ Եվ այս կարևոր նախագծի բուն շինարարությունից հետո հյուսիս-հարավի համենայն դեպս այդ հատվածի ամբողջականությունը ապահովում ենք, այն խնդիրները, որոնք որ բարձրաձայնել ենք եւ մենք, եւ գործընկերները, եւ տարբեր ակտիվիստներ, եւ երևանցիները, եւ ոչ միայն երևանցիները, ամբողջապես լուծվում են։ Մենք պլանավորում ենք մոտավորապես 1.5 ամսվա ընթացքում այս աշխատանքների սկիզբը մեկնարկը տալ։ Իսկ իրատեսորեն ինչքան ժամանակում կավարտի։ Մեկ անձից ենք, չէ՞, գնում անում, որ շատ երկար չտևի։ Պետք է հնարավորինս սեղմ ժամկետներում գնահարցումներ անենք հուսալի մի քանի շինարարական ընկերությունների եւ այս դեպքում արդեն իհարկե կրկին նվազագույն գնի հաշվարկով, ուղղակի քանի որ արդեն տենց փորձված շինարարներ կլինեն, իրենցից լավագույն գին տվածը կստանա նախագիծը իրականացնելու իրավունքը եւ արդեն բուն պրոցեսին մոտ ժամանակում վերջնական ժամկետները կհասկանանք եւ կտեղեկացնենք, փորձելու ենք մաքսիմալ սեղմ ժամկետներում անել, որովհետեւ ասում եմ, այս երկրորդ նախագծով, որը որ ընդունում է կառավարությունը, մենք կրկին էականորեն այս աշխատանքների մեկնարկը, համենայն դեպս մեկնարկը մոտեցնում ենք այս օրերին։ Եվ մի քանի բան էլ ասեմ, իրականում այսօր կառավարության չզեկուցվող հարցերով, պարոն վարչապետ, ընդունվեց եւս մի կարևոր նախագիծ, առաջինը կոյուղիներին եւ հեղեղատար համակարգին վերաբերող ֆինանսավորման նախագիծ էր, որը կրկին պարոն փոխվարչապետի գրասենյակի հետ ենք աշխատել, եւ այստեղ ունենք մի հատված Իսակովի պողոտայի եւ Սևաստիա փողոցի հատման հատվածում, որտեղ որ մեծ հեղեղումների ժամանակ տենց լիճ է ձևավորվում եւ արդեն ֆինանսական միջոցները հատկացվում են դրա համար, բայց բացի դրանից եւս 28 հասցեներում իրականացվելու է կոյուղատար համակարգի հիմնանորոգումներ եւ նաեւ եւս մի հասցեում հեղեղատար համակարգի եւ եւս մի կարևոր նախագիծ, որը իհարկե շատ մեծ եւ ծավալուն նախագիծ էր, որը քննարկվել է մոտավորապես 2 տարի եւ 3 ամիս, դա Երևանի ՏԻՄ օրենքում փոփոխություններն են եւ հարակից բազմաթիվ օրենքներում փոփոխություններն են, որոնք որ քաղաքային կյանքում վերջին տասնամյակներում առաջացած բոլոր խնդիրների օրենսդրական լուծումներն են պարունակում, որոնք որ այս տասնամյակների ընթացքում այդ հնարավորությունը չի եղել, եւ նաեւ ձեր առաջարկով ուզում եմ հիշեցնել, ավելացել է պետգույքի գույքահարկը ոչ միայն Երևանի համար, այլև բոլոր մնացած համայնքների համար, որը էականորեն ազդելու է բոլոր համայնքների ֆինանսական հոսքի վրա եւ հնարավորություն է տալու եւ Երևանում, եւ մնացած բոլոր համայնքներում իրականացնել մեծ ծավալի աշխատանքներ։ Հարգելի գործընկերներ, խոսքը հետեւյալի մասին է, մենք օրենսդրական կարգավորում ենք ընդունում, որով պետական շենքերը նույնպես գույքահարկ պետք է վճարեն եւ պետք է վճարեն համայնքներին, որի արդյունքում համայնքների բյուջետային հնարավորությունը մեծանում է։ Բայց ես այս թեմայով, կոնկրետ ճանապարհ այս հատվածի թեմայի առիթը օգտագործելով ուզում եմ մի դիտարկում անել եւ խնդիր ձևակերպել, որը մենք պետք է լուծենք։ Տեսեք, մենք տարբեր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով, օրինակ, կան երկարաժամկետ փակուղում գտնվող խնդիրներ։ Ես այսօր, օրինակ, մտածում էի, օրինակ, շատ հաճախ առնվազն 5-6 անգամ ես այդ թեմայի հետ առնչություն ունեցել եմ, օրինակ, Երևանի Հաղթանակ թաղամասի երրորդ գյուղի, չէ, Հաղթանակ թաղամասի տների հետ կապված պրոբլեմները։ Ի՞նչ է տեղի ունենում։ Մարդիկ դիմում են, ես բնականաբար հանձնարարություն եմ տալիս, ասում եմ՝ նայեք եւ լուծումներ գտնենք։ Հաջորդ անգամ էլի ես այդ թեման հիշում եմ, երբ որ մարդիկ նորից դիմում են, հետո ուզում եմ հասկանամ ինչ եղավ, հետո վերադառնում եմ եւ տեսնում եմ կա օբյեկտիվ վիճակ, որ կա օրենսդրական կամ, չգիտեմ, իրավական ինչ որ խոչընդոտ, որ պետական համակարգի այն օղակների համար, որոնց հանձնարարությունը տրվել է, հաղթահարելի չի այդ խոչընդոտը։ Եւ այս ցիկլը մենք, այսինքն պարզ է, չէ, խնդիրը կա, ասենք ամբողջական թաղամասում մի հատ պրոբլեմ կա։ Այդ պրոբլեմը այդ պատկերով օբյեկտիվ է, եւ ըստ էության պետական մարմինների դիրքորոշումներն էլ օբյեկտիվ եւ հիմնավորված են ամբողջությամբ օրենսդրության վրա։ Բայց դրանով պրոբլեմը չի լուծվում։ Որովհետեւ ես նախորդ անգամ էլ էլի քաղաքացիները, երբ որ Երևանում շրջում էինք, մոտեցան այդ թեմայով, ես էլի գործընկերների հետ խոսալիս, ես ինքս ինձ հարց եմ տալիս, ասում եմ, դե մի ամբողջ թաղամաս է, ինչ որ մի պրոբլեմ ունի տների հետ կապված։ Լավ, մենք գալիս ենք ասում օրենքով սենց է, սենց է, սենց է, ինչը ճիշտ է, ճիշտ է, բայց արդյունքում ինչ, մենք այդ տները ինչ ենք անելու։ Մենք այդ տները դեմոնտաժ ենք անելու, ակնհայտորեն ոչ։ Դա ըստ էության բացառվում է։ Հետևաբար մենք պետք է լուծում գտնենք։ Այդ լուծումը չի կարող լինել զուտ վարչարարական, այդտեղ քաղաքական լուծումներ են հարկավոր եւ բարձր մակարդակով պետք է զբաղվել եւ պետք է ինչ որ ձևով մի լուծում գնել, այդ էջը փակել։ Որովհետեւ այստեղ էլ, ասենք, ճիշտ է, մենք վճարումներ ենք ակնկալում կամ մեխանիզմներ, որը չի իրագործվում, բայց մյուս կողմից եկեք նայենք համայնքները ինչքան գումարներ են կորցնում, որ գույքարկ չի վճարվում եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ես նկատի ունեմ կան հարցեր, ես մտածում եմ, որ մեր համակարգում հարցերի լուծման, ուզում եմ տերմին գտնեմ, չեմ կարողանում տենց պատշաճ տերմին գտնեմ, որ փակուղային այդ տևական չլուծվող հարցերի լուծման մի սխեմա է պետք մտածել, որտեղ պարզ է, որ սովորական մեխանիզմներով այդ խնդիրը չի լուծվելու մեր ունեցած։ Այդտեղ պետք են քաղաքական ոչ ստանդարտ լուծումներ եւ ոչ ստանդարտ որոշումներ, եւ այնտեղ, որտեղ պետք է օրենսդրական փոփոխություն, պետք է գնալ օրենսդրական փոփոխություն անել, որպեսզի այդ խնդիրը լուծվել, որովհետեւ հա այդ խնդիրները գոյություն ունեն ինչքան 30-40 տարի։ Եւ սկզբունքորեն ես հասկանում եմ, որ էլի եմ ասում, հիմա ամբողջական մի թաղամաս, որտեղ հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ են ապրում, եւ մենք հո չենք արդյունքում այդ մարդիկ շարունակելու են այդտեղ ապրել։ Այդ փաստացի այդ գույքը այդ մարդկանց գույքն է։ Իրենք փաստացի տիրապետում են, բայց իրենք այդ գույքի հետ ոչ մի գործողություն չեն կարողանում անել, ասենք վաճառելու խնդիր կա, չգիտեմ, այլ գործառույթներ ժառանգելու խնդիր եւ այլն եւ այլն, հազար ու մի։ Եւ դրա արդյունքում նաեւ համայնքն է եկամուտներ կորցնում եւ այլն։ Ես առաջարկում եմ, որ մենք տենց այսպես ասած ճգնաժամային հարցերի եւ տևական հարցերի եւ երկարամյա հարցերի լուծման մի մեխանիզմ ստեղծենք, դա կլինի աշխատանքային խմբի ֆորմատով թե ինչ, որ մենք գնանք այն տրամաբանությամբ, որ այդ հարցը պետք է լուծվի, որովհետև տասնամյակներով եթե չի լուծվի, նշանակում է այդ պրոբլեմատիկ է, բայց մենք պետք է վերցնենք պատասխանատվություն, գնանք ինչ որ մի լուծում տանք։ Համեցեք, պարոն Ավինյան։ Պարոն վարչապետ, 2023 թվականից Երևանի քաղաքապետարանը հենց ձեր մատնանշած մոտեցմամբ է հարցին մոտեցել, որ հարցին պետք են քաղաքական լուծումներ, որովհետև շատ դեպքերում իրավական մեկնաբանություններով ուղղակի խնդիրը այդպես էլ կմնա։ Եվ վերջին տարիների ընթացքում մենք գրեթե Երևանի քաղաքապետի որոշումների մակարդակով գրեթե հարցերի, կարելի ասել, 85%-ը փակել ենք։ Խնդիրը առաջանում է այլ տեղերում նաև, որովհետև և օբյեկտիվորեն են այդ խնդիրները առաջանում, որովհետև օրինակի համար նախկինում կադաստրի մեր գործընկերները այդ որոշումները ընդունում էին և գրանցում էին, բայց ինչ որ մի կետից սկսել են չգրանցել, որովհետև օրինակ եղել է քրեական գործ, փաստաթղթերի կեղծման հետ կապված եւ անկեղծ ասած մեր կադաստրի գործընկերների մոտեցումը նույնպես հասկանալի է։ Այսինքն մենք օրինակ դա գիտակցելով այդ ռիսկը վերցնում անում ենք, բայց իրականում երևի թե այնուամենայնիվ իրավական լուծում է պետք եւ օրենսդրական լուծում է պետք, որը մենք նույնպես գրել ենք եւ առաջարկել ենք եւ կարող ենք հաջորդ շաբաթ ուղարկել կառավարություն, որպեսզի այսպես ասած այդ կես ճանապարհին խնդիրը չմնա։ Եվ սա ոչ միայն վերաբերում է Հաղթանակին, սա վերաբերում է Դավթաշենի մի կոնկրետ հատվածին, Ավանի աղի հանքում գտնվող հատվածին, Քանաքեռում գտնվող սեփական տների հատվածին եւ Կոնդում գտնվող մեր քաղաքացիների որոշակի իրավունքների վերականգնման լուծմանը եւ այս բոլոր լուծումները իհարկե Երևանի քաղաքապետարանը իր որոշումներով հիմնականում տալիս է, բայց նաեւ հաշվի առնելով, որ այնուամենայնիվ օրենսդրական մեկնաբանության տեսանկյունից կան հարցեր, մենք նաեւ դրան ի հավելումն առաջարկում ենք օրենսդրական փոփոխություններ, որը ամբողջապես այս հարցերի շարքը կփակի։ Դե ես իհարկե կոնկրետ այդ դեպքերը նկատի ունենալով ես մեխանիզմի մասին եմ խոսում։ Հիմա տեսեք, մենք այսօր որոշումներ ընդունեցինք, որոշում ընդունեցինք, որը գնման գործընթացի կազմակերպման առանձնահատկություններ սահմանելու մասին։ Այսինքն մենք ընդունում ենք, որ դա մի դեպք է, 5 տարի մնացել է, այստեղ կա առանձնահատկություն։ Ես նկատի ունեմ, որ մենք նախ աշխատանքային մի ֆորմատ ձևավորենք, ընդཐུպ կարելի է գնալ եւ օրենքի մակարդակով առանձնահատկությունը ֆիքսել, ասել հաշվի առնելով, որ այս խնդիրը 30-40 տարի կա եւ չի երևում տեսադաշտում արդյունավետ եւ արագ լուծումը, հիմա մենք գնում ենք օրենք ենք ընդունում, որի գործողության ժամկետը ինչ որ մի բան է, գնում ենք այդ խնդիրը լուծում ենք, դուրս ենք գալիս, որովհետեւ այդ խնդրի գոյությունը ինքը արդեն բան է, եւ տնտեսական պրոբլեմա, եւ քաղաքական պրոբլեմա, եւ հոգեբանական պրոբլեմա, որովհետեւ անդադ այդ նյարդը, որ այսքան պտտվում, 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 պտտվում ու լուծում չի ստանում, ու դա նաեւ առաջ գնալու ճանապարհին խոչընդոտ է, որովհետեւ հարցերը պետք է լուծես, որ նոր հարցերով զբաղվելու հնարավորություն ունենաս։ Հետեւաբար իմ առաջարկն է մի հատ մտածենք, ընդ որում դա պետք է լինի փոխվարչապետի մակարդակով, փաստացի պարոն Խաչատրյանն է այդ կարգի հարցերով հիմա զբաղվում, եւ մենք մի հատ հասկանանք ոնց ենք անում, որ տենց մեթոդը լինի, ընդ որում, բայց նաեւ պետք է գույքագրելու մեխանիզմը լինի, որովհետեւ հա միտեղ քաղաքացիները մոտեցան, միտեղ դիմում գրեցին, միտեղ ակտիվ են, միտեղ նամակը հասավ, միտեղ չհասավ, բայց այդ տարբեր ոլորտներում ընդ որում կան այսպիսի խնդիրներ, որոնց մի մասը օրինակ մենք լուծել ենք։ Ես հիշում եմ նախորդ տարիներին օրինակ կար հայկական ավիաուղիներ ավիաընկերության աշխատողների հետ կապված ինչ որ մի խնդիր, որ ես հիշում եմ, որ ես լրագրող էի դեռ 90-ականներին, ես այդ հարցով զբաղվում էի, ես արդեն վարչապետ էի, բայց այդ հարցը իր տեղում տենց շատ պինդ կանգնած էր, ոչ մի տեղաշարժ տեղի չէր ունեցել, մենակ մարդիկ արդեն տարիներ են անցել, այդքան ջանք եւ այլն եւ այլն։ Ես նկատի ունեմ սենց հարցերի մեխանիզմ պետք է անպայման ունենալ ու պետք է լուծել հարցերը, որովհետև գալ ասել, մենք շատ դեպքերում գալիս ենք, ասում ենք դե օրենքը էս է, հիմա ինչ անենք, բայց կներեք, օրենքն էլ է մեր բանի դաշտում, մեր դաշտում եւ ոչ բոլոր դեպքերում իհարկե, բայց կարելի է առանձնահատկությունները սահմանել օրենքով եւ գնալ լուծումները տալ։ Հետեւաբար եկեք մտածենք նման աշխատանքային խումբ ձևավորելու եւ կարեւոր է հարցերի գույքագրման մեխանիզմներ ունենալու ըստ կշռի, որովհետեւ հարցեր կան, որ հա տասնյակ հազարավոր մարդկանց հետ են կապված։ Պետք է այդ հարցերը ըստ կշռի, ըստ ազդեցության այդ հարցերին անդրադառնալ, գնալ քաղաքական լուծումների, ոչ ստանդարտ լուծումների, որպեսզի ի վերջո այդ օրակարգից ազատվենք։ Դե պարոն Ավենյան, նաև համոզված եմ, որ բոլորս հասկանում ենք, թե այդ կտորի շինարարության 270 մետր լեգենդար այդ հատվածի ինչ անհամբերությամբ ենք սպասում։ Խնդրում ենք հնարավորինս արագ, հնարավորինս արդյունավետ, հնարավորինս որակով այդ աշխատանքը իրականացնել, մանավանդ որ խցանումների հետ կապված պրոբլեմատիկային որոշակի ազդեցություն դա կունենա։ Երևանի շրջանցիկ ճանապարհն է, չէ՞։ Շատ նկատի ունեմ շրջանցող մեքենաների թիվը ակնհայտորեն կշատանա, ովքեր մարդիկ որ կարիք չունեն Երևանի կենտրոնական հատվածներով անցնելու, այդ ճանապարհը լիարժեք կօգտագործեն։ Հիմա այնտեղ մի հատ նեղ կտոր է, թե ընդհանրապես փակ է։ Մի հատ նեղ ընդհանրապես փակ է։ Հենց կոնկրետ մի փոճուր սենց ճանապարհով ես ամեն դեպս հեծանիվով անցել եմ։ Ավտոմեքենաներ կան, որ անցնում են, բայց դա մեծ դժվարությունների շատ լավ միջոցով։ Շատ լավ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։